Բարի մշացելի հետևորդներ ջան։ Այսօր ուրեմն պատրաստելու եմ արևելյան քաղցրավենիք։ Չենք եփելու, չենք թխելու, ընդամենը պատրաստելու ենք։ Այսպիսի գետնանուշ, խուրմա, շոկոլադ, երկու տեսակի սպիտակ և սև, քունջուտ։ Ընդամենը այսքանն է բաղադրիչները։ Ուրեմն պետք է բլենդերով մանրացնենք մեր գետնանուշը։ Սելի հետևորդներ, ուրեմն հիմա մեր խուրման է կորիզից կանջատենք, այսպես կորիզը հանենք անում, որպեսզի նույցելի բլենդերի մեջ լցնենք, հարենք մեր գետնանուշի հետ։ Գետնանուշը լավ պտի հարենք, մանրացնենք, նոր արդեն խուրման ավելացնենք, խուրմայի հետ է դարձնենք խմորանման զանգված, ու պետք է լավ հունցենք, լավ տրորենք, ու ստանանք գլանակներ, փոսիկ կանեմ ես, մեջը լցնելու եմ շոկոլադ հավացած։ Սելի հետևորդներ ջան, խուրման էլ կորիզա հանարեցի, հիմա ես բլենդանեմ, որպեսզի շատ աղմուկը չխանգարի, արդեն դուք կտեսնեք ինչպես են բլենդարը, ցույց կտամ, ու արդեն խուրման կլցնեմ, մի հատ է խուրմայով լավ բլենդ կանեմ ու կսկսեմ միասին հարել։ Սելի հետևորդներ ջան, ուրեմն մեր գետնանուշը արդեն մանրացել է, նայեք էսպես, իմի չայլոց ասեմ, առանց բովելու եմ անում, որպեսզի իրա յուղայնությունը ավելի լավ ապահովի։ Կարող եք նաև բոված անել, կարող եք չամիջով անել խուրմայի տեղը, կարող եք գետնանուշի տեղը անկույզ անել, արևածաղկի սերմով անել։ Պարզապես ես գետնանուշով եմ ուզում պատրաստեմ, այսպես, վերցրել հետևորդներ ջան, ուրեմն արդեն կանջատենք բլենդերը, մեզ էլ այլևս պետք չի, ուրեմն թասի մեջ կդատարկեմ մեր խմորանման զանգվածը, կաշխատեմ ձեռնոցներով, որպեսզի ձեռքերը շատ շիրա չլինի։ Ահա, սելի հետևորդներ ջան, այսպես խմորի նման լավ շաղախելու ենք, որպեսզի հավաքվի։ Ուրեմն բաժանեմ երեք մասի, սելի հետևորդներ ջան, ուրեմն լինում այսպիսի գլանիկներ, մի 15 րոպեով դնելու եմ սառնարան, հանգստանա, մինչ այդ մենք
Արդեն ես ջուրը դրել եմ եռա, որպեսզի շոկոլադները հալացնեմ, 15 րոպեից կհանեմ, իրան մեջտեղից փոսիկ եմ անելու, մեջը շոկոլադ լցնեմ ու ձև տամ իրան, հիմա դնեմ թողմիկից սարի, մինչև, 15 րոպեից կհանենք, կթաթախենք քունջութի մեջ, ես նախորոք քունջութը պատրաստեմ, Սելի հետևորդներ ջան, ուրեմն սպիտակ շոկոլադա ու սև շոկոլադ դնում ենք ջրային բաղնիքի մեջ հալացնելու, այսպես, որպեսզի մեր քաղցրավենիքը ձևավորենք, ստացվի ավելի համեղ ու գեղեցիկ, կհալվի ու մինչ հետ արդեն կհանենք մեր քաղցավենիքը, ձև կտանք, շոկոլադը կլցնենք, կդնենք սառցախցիկ մի 30 րոպե ու արդեն իրան գեղեցիկ կաղապարներ, թղթի կաղապարների մեջ կդնենք ձևավոր կտրտած ու կմատուցենք։ Ձեր հետևորդներ ջան, 15 րոպեն անցավ, շոկոլադներն է արդեն հալվելա, հիմա դուրս կբերենք մեր քաղցրավենիքը, այսպես թավալում ենք քունջութի մեջ, այսպես սեղմեմ, նոր հարթացնեմ, ասելի հետևորդներ ջան, շոկոլադներն արդեն հալացրել եմ, հիմա մի փոքր կտրում ենք, եթե դուք ունեք սիլիկոնի տոպրակներ, այդպես արեք, չկար ես պահին իմ ձեռքի տակ, ես սովորական թաղանթով եմ անում։ Լցնեմ բոլորը ու կշտկեմ, սելի հետևորդներ, այդքան է որակով շոկոլադ չեր ես անգանվանը, մի քիչ հաջող չի հալվում, երկար ժամանակա տակ ջրի մեջա, բայց լավ չհալացրեց, կարևորը մակերեսը հարթ լինի, որ սև շոկոլադով արդեն նախշեր անենք, գեղեցիկ ստացվի, այս շոկոլադով նախշեր կանենք, վերցել հետևորդներ ջան, ես քան բան, քանի որ շոկոլադ այդքան էլ հաջող շոկոլադ չէր, մի քիչ ինչ ստացվեց, իմ ուզած նախշերը չստացվեց, բայց համենայն դեպս կարևորը համնա, հիմա կդնենք նորից սառնարան, 30 րոպե, լավ կսարի ու արդեն ցույց կտամ, կտրտելը ու դնելու եմ այսպիսի գեղեցիկ թղթի կաղապարների մեջ, այսքանը սելն ես, կհանդիպենք 30 րոպեից, սելի հետևորդներ, մեր քաղցավենիքը արդեն ժամանակը լրացավ հանել եմ, տեսեք ինչքան գեղեցիկա, եթե ճիշտ շոկոլադ լիներ, նա ավելի գեղեցիկ կլներ, ավելի նուրբ կլներ, բայց ոչինչ, մյուս անգամ դուք ավելի լավը վերցրեք, ես եմ մյուս անգամ արդեն ճիշտ շոկոլադը կգտնեմ, կպատրաստեմ, սելներս, այսքանը, սելի օպերատոր, խնդրում եմ մի հատ փորձարկումդ կատարի, գնահատականը տուր, համեղա, անուշ լինի, դանեմ սուրջի թետ վայելես, հեղավ, սելի հետևորդներ ճան, այսքան բան, սենց գեղեցիկ անուշ քաղցավենիքը արևելյան, փորձեք, կարող եք չամիչով,
Կարող եք խուրմայով, ինչպես որ ուզում եք, կարող եք գետնանուշի փոխարեն արևածաղկի սերմեր առանց բովելու, առանց աղի, կամ բոված գետնանուշով պատրաստել խուրմայով կամ չավիչով։ Այսքանը սիրելիներս, պատրաստեք, տեսեք որքան համեղա, ձեր հյուրերին էլ հյուրասիրեք, կհավանեն շատ։ Այսքանը, կհանդիպենք մյուս վլոգին։